Մի բան էլ ավելացնեմ, պարոն վարչապետ, տեսեք հիմա այն արգումենտացիան, որ ունենք Եվրասիական տնտեսական միությունից, որը վերաբերում է անվտանգության եւ որակի հարցերին, եթե մեր դիվերսիֆիկացիայի գործընթացը շարունակվում է, ավտոմատ լուծվում է այն խնդիրը, որովհետեւ եթե ինքը մոնոուղղության արտահանում է, այսինքն գնում է միտեղ, այդ դեպքում դա դառնում է բանավեճ, որակ եւ այլ։ Բայց երբ որ սփռվում է արտահանման ուղիները, այդ դեպքում այդ արգումենտը բերելը, որ կա որակի խնդիր, ավտոմատ անհիմն է դառնում, որովհետև չի կարող լինել որակի խնդիր ընդեղ եւ չլինել ենթադրենք մի որևէ այլ երկիր գնալու պարագայում, այսինքն ամեն դեպքում այս process-ը, որ հիմա տեղի է ունենում դիվերսիֆիկացիա, ինքը նաեւ շատ կարեւոր է այդ ընթացակարգային իմաստով ԵԱՏՄ հոսքը վերականգնելու համար։ Ընդ որում ես այսինքն այնքանով որ ինչքանով ես գիտեմ ԵԱՏՄ-ն եւ ԵԱՏՄ-ի process-ները եւ աշխատանքը եւ օրակարգը, ես բավականաչափ լավ գիտեմ, իմ կարծիքով այն ինչ որ հիմա մեզ մոտ տեղի ունենում Եվրասիական տնտեսական միության մի քանի երկրներում առնվազն շատ լուրջ անհանգստություն է առաջացնելու, չէ, որովհետեւ մարդիկ նայելու են, հա, իրանց հետ այսօր տեղի չի ունենում, բայց հիմա դուք մենք կառավարության նիստերում խոսում ենք դիվերսիֆիկացիայի այս process-ների մասին, ես համոզված եմ, որ Եվրասիական տնտեսական միության մի շարք երկրներում այս նույն process-ը առանց հայտարարելու տեղի է ունենում, որովհետեւ մարդիկ չեն կարող այս այն ինչ որ տեղի է ունենում, իրանք գնահատելու են որպես ռիսկ, որը իրանց առաջ կանգնած է։ Եվ հետեւաբար ստեղ Եվրասիական տնտեսական միության ձևաչափում իրոք քննարկելու բան կա, եւ ես առաջիկայում այդ առիթը կօգտագործեմ այդ քննարկումը սկսելու, որովհետեւ իհարկե ես նաեւ մեր գործընկերներին հարցեր ունեմ այն հայտարարության հետ կապված, որ նրանք իմ բացակայությամբ ընդունել են եւ պետք է մենք հասկանանք դա ինչ է նշանակում գործնականում։ Այսինքն մենք պետք է հասկանանք Եվրասիական տնտեսական միության ցանկացած երկրի հետ կապված կարող ասենց որոշումներ կայացնի եւ ուղղակի տես մի օր արտնանալ որոշումներ կայացնել։ Իմ գնահատմամբ, եթե այս հարցի պատասխանը այո է, ուրեմն Եվրասիական տնտեսական միությունը հայտարարում է ինքնալուծարման մասին։ Եվ մենք պետք է ստեղից արդեն հետևություններ անենք։ Էլի եմ ասում։ Հիմա հարցը շատ հստակ պետք է լինի պատասխան՝ կա թե չկա։ Եթե կա, մենք կդիրքավորվենք։ Եթե չկա, այլ դիրքավորվելու կարիք էլ առանձնապես չի առաջանալու, համեցեք։ Պարոն վարչապետ, դիվերսիֆիկացիայի հետ կապված ուղղակի մեկ թիվ ասեմ, այս ամսվա ընթացքում մենք Հայաստանից ծաղիկ ենք արտահանել 16 երկիր, 16 տարբեր երկիր։ Ընդ որում, այդտեղ խմբականակները պարզ է, չէ՞, որ չեն կարող առաջին արտահանումը չի կարող մեծ լինի։ Մենք այս 16 ուղղությամբ մենք նմուշ ենք արտահանել, շատ կարևոր բան, մենք բառից բուն իմաստով նմուշ ենք արտահանել, որտեղ շուկան պետքա գնահատի։ Եվ այստեղ էլ եկեք առանց թեթևեթանքի ասենք, եթե այդ նմուշները ինչ որ մի ստանդարտի համապատասխանում են, հաջողությունը երաշխավորված է, չի կարող ուղղակի չլինել հաջողություն։ Եթե ստանդարտի հետ կապված խնդիր կա, բացառվում է, ինչ ուզում եք վարկը մի տարով երկարացնենք, ուզում եք 6 տարով, ուզում եք մենք տանք փողը չի լինելու դա։ Այսինքն ամեն ընկերություն պետք է առերեսվի, որ ինքն է իր հաջողության պատասխանատուն։ Կառավարությունը թիկունքը փակողն է, բայց առաջ գնացողը ինքն է։ Համեցեք։ Պարոն վարչապետ, այդ 16-ից 6-ը մենք 100,000 եւ ավել ենք արտահանել, այնտեղ մի քանիսն էլ կա 50-70,000, այսինքն դա մեկը նմուշ է, որովհետեւ 100,000 ենք արտահանել, մենք ուզում ենք որ 100 միլիոն արտահանենք։ Այդ 100,000-ը ի՞նչ թիվ է, որովհետեւ մենք այս բանի ինտենսիվ այգիների, ջերմոցների աջակցության ծրագրերը որ անում ենք, մենք այդտեղ մեր ամբիցիաները միլիոններով, միլիարդներով է, այդ 50,000-ը մեզ ոչ մի բան չի ասում։ Ընդ որում նաև այն տրամաբանությամբ մենք գիտենք մեր արտադրության ծավալները բոլոր ուղղություններով շատ քիչ արտադրատեսակ ունենք, որ մեր արտադրության ծավալը մենք կարող ենք ասել, որ մենք լուրջ արտադրություն ունենք։ Եթե մենք ուզում ենք լինել շուկայի խաղացող, մեր բոլոր ուղղություններով մեր արտադրանքի ծավալները էականորեն պետք է ավելանան։ Իսկ դրա համար պետք է վաճառքները ավելանան, իսկ վաճառքներն ավելանալու համար մենք պետք է վերադառնանք մեր ստանդարտներին։ Մեր ստանդարտներին, ես խոսել եմ այս դալիճում առիթ ունեցել ենք խոսելու։ Չի ըլնելու եւ 8 տարի է ես գոնե անձամբ դրա դեմ պայքարում եմ, բայց ամեն անգամ
այլ փաստարկներով այդ վերջին բանը որոշումը հետաձգվում է։ Հարգելիներս չի լինելու կոնյակ, որի մեջ կա փշենիչնի սպիրտ, չի լինելու դա։ Չպիտի լինի, ընդ որում ես այս խնդիրը դրել եմ 2018 թվականից, 2018 թվականից կամած չի լինելու, որ Հայաստանում խաղողի մթերման կեղծ թվեր արտացոլվեն, չի լինելու դա։ Հիմա համոզելով չի։ Հիմա լավ է եւ այս բանի համար ես ուրախ եմ, որովհետեւ մենք ոչ մեկը մեզ չի կարա այսօր որևէ պրետենզիա ներկայացնի։ Մենք 8 տարի ասել ենք, լսեք, մի օր գալու է այդ ժամը։ Մի օր գալու է այդ ժամը։ Ինչ պատճառով, ինչ հանգամանքներով, մենք չգիտենք, բայց այդ ժամը գալու է։ Գնացեք փոխեք, գնացեք լրջացեք։ Եվ պետք է այդ բոլոր արտադրությունները, լսեք, երկրի նաև երկրի ստանդարտի եւ բանի հարցը, հեղինակության հարցը։ Հասկանում եք, հեղինակության հարցը։ Ոնց ենք մենք այդ ամեն ինչը թույլ տալիս։ Իներցիայով թույլ ենք տալիս, բայց մի X պահի պետքա դա վերջ կանգնի։ Եվ դա արգելակում այդ թվում խաղողագործության նորմալ զարգացում, մենք չենք կարողանում գնահատել լավ խաղողի ինչ ծավալներ պետքա լինեն, բանի կոնյակի տեխնիկական սորտեր ինչքան, գինու սորտ ինչքան, բանի սեղանի սորտ ինչքան, եւ ինչ այլոց այսօր մենք մեր տեխնոլոգիաներով մենք պետքա արդեն արբանյակային եւ օթային լուսանկարման տեխնոլոգիաներով գնահատենք մեր այգիների իրական ծավալները, խաղող կլինի, ծիրան կլինի, մեկ կլինի, մյուս կլինի, որպեսզի բան տենց իրավիճակներում էլ չլինենք։ Մենք Եվրասիական տնտեսական միությունում էլ ենք անհարմար վիճակների մեջ հայտնվել ենք։ Երբ որ մենք ասենք օրինակ կաթնամթերքի հետ կապված խնդրեմ ենք ունենում եւ գիտենք բոլորս, որ օբյեկտիվ է այդ խնդրեմը, բայց որ մենք գնանք այդ խնդրի լուծման, կասեն վայ, չեն բան են անում, խոչընդոտում են բիզնեսին, դա բիզնես չի, ժողովուրդ ջան, պետք է ի վերջո լրջանալ։ Եվ այս տեմպով մենք պետք է շարունակենք աշխատել եւ առիթ օգտագործել, որպեսզի աշխարհը ավելի լայն տեսնենք, Եվրասիական տնտեսական միությունում է, ինչպես ասացի, մենք հարցերին կանդրադառնանք։